Մշակութային մայրաքաղաք Շուշիին վերադարձնել Վաղեմի փառքը, անվանի Շուշեցու Հակոբ Գյուրջյանի երազանքը իրականացնելու համար տարիներ առաջ մշակութային գերատեսչության այն ժամանակվա ղեկավար Նարինե Աղաբալյանը նախաձեռնեց Հակոբ Գյուրջյանին նվիրված միջազգային սիմպոզիում։ Տարեստարի սիմպոզիումի հանդեպ հետաքրքրությունը մեծանում է։ Հակոբ Գյուրջյանի նվիրելով մենք ուզում ենք նաև ինչ-որտեղ իրականացնել իր երազանքը, որովհետև ինքը ստեղծագործելով Փարիզում խոստովանում էր իր նամակների մեջ, որ իր համար ներշնչանքի ամենամեծ աղբյուրը իր հայրենի Շուշիի փողոցների ցեխն է։ Եվ նաև ասում էր, որ իր երազանքս է մի օր իմ հաղթանակ Հանդակը դաջտված տեսնել իմ հարազատ Շուշիի սարերին։ Աշխարհի մի շարք երկրներից եկած քանդակագործների համար Շուշին արդեն մի քանի տարի արարելու օջախ է։ Խաղաղության գինը լավ իմացող Արցախում միջազգային սիմպոզիումների ժամանակ արարված քանդակները երեք դարձան խաղաղության խորհուրդը կրող պուրակի անկախտելի մասը։ Իտալիայից, Բելգիայից, Հնդկաստանից, Չինաստանից, Միացյալ Նահանգներից և մի շարք այլ երկրներից ժամանած արվեստագետները ստեղծեցին քանդակներ, որոնք պատկերում են խաղաղությունը։ Արցախ գալու ճանապարհը հեշտ չէր։ Հարևան երկիրը հաճախ էր փորձում խոչընդոտել սիմպոզիումի մասնակիցների այցը։ Այդ սիմպոզիումների արդյունքում ստեղծված այս քանդակների միջազգային պուրակը լավագույն վկայությունն է այն ճշմարտության, որ արվեստը սահմաններ չի ճանաչում։ Եվ որևէ քաղաքական արգելք չի կարող խոչընդոտ լինել ստեղծագործողի համար։ Եվ ես շնորհակալ եմ բոլոր այն քանդակագործներին, ովքեր հաղթարելով բազմաթիվ արգելքներ, այնուամենայնիվ եկան, այո, իրենց քանդակի հետ, նաև իրենց հոգու մի մասնիկը թողեցին Արցախում։ Երկրաբան, երկրաբանահանքաբանական գիտությունների դոկտոր, Արցախի նախագահի խորհրդական Գրիգորի Գաբրելյանցի նախաձեռնությամբ Գյուրջյանական սիմպոզիումների ժամանակ կերտված 37 քանդակների տեղակայման վայրը վերածվեց պուրակի։ Գրիգորի Գաբրելյանցն ասում է. «Պատերազմի մեջ լինելով լավ գիտենք խաղաղության գինը եւ բարձր են գնահատում արվեստը։ Մշակութային ոլորտի ներկայիս պատասխանատուն կարևորում է կատարված աշխատանքը եւ վստահեցնում՝ սիմպոզիումը շարունակական բնույթ կկրի»։ Կարծում եմ, որ արդեն հաջորդ տարվանից այս բարի ավանդույթը քանդակագործական միջազգային սիմպոզիումը անպայման կվերսկսվի եւ մենք կտեսնենք տարբեր երկրներից քանդակագործներ, որոնք ապրելով աշխատելով Շուշիում կստեղծեն նորանոր ստեղծագործություններ եւ քանդակների պուրակը ել ավելի կնդարձակվի, որտեղ դա մեր նպատակն է ոչ միայն պահպանելը, այլ նաեւ ընդարձակելը։ Քանդակների պուրակի բացման հանդիսավոր արարողությանը ներկա էր նախագահ Բակո Սահակյանը բարձրաստիճան պաշտոնյաների, մշակութային գործիչների ուղեկցությամբ։ Նախագահը կարևորել է նման միջոցառումների անցկացումը բարձր գնահատելով Գրիգորի Գաբրելյանցի ներդրումը Արցախի մշակութային կյանքի զարգացման գործում։ Նա հույս է հայտնել, որ անվանի գիտնականի հայրենանվեր գործունեությունը կշարունակվի նաև ապագայում։ Ոչ միայն մշակութային, այլև հոգևոր կենտրոնից պետք է ամբողջ աշխարհին հղվի խաղաղության ուղերձը, վստահ է Սուրբ Ամենափրկիչ եկեղեցու հոգևոր հովիվը։ Բոլորս էլ խաղաղության ջատագովն ենք եւ խաղաղության համար ենք պայքարում եւ մեր նպատակն է, որպեսզի այստեղից խաղաղությունը տարածվի ողջ աշխարհի վրա։ Քանդակների պուրակի բացման արարողությունից հետո ներկաները Շուշիի կերպարվեստի թանգարանում հնարավորություն ունեցան մեկ այլ ցուցահանդեսի մասնակցելու։ 300-ից ավելի լուսանկարների հեղինակը Գրիգորի Գաբրելյանցն է։ Լուսանկարներում բնությունն է իր ողջ գեղեցկությամբ, գերակշիռ մասը մայրամուտներ։ Նա ասում է, որ մայրամուտը խոր փիլիսոփայություն ունի։ Мне просто нравится выходить на балкон. Ինձ պարզապես դուր է գալիս դուրս գալ պատշգամբ և նայել երկնքին, քանի որ ողջ օրը նայում ենք ներքև, այն անվերջանալի կեղտին ու փոշուն, որ մեր ոտքերի տակ է։ Ինքնամաքրվում ես, երբ նայում ես երկնքին, այդ անծայրածիր տարածությանը, երկինքը հավերժություն է։ Небо это бесконечность. Գաբրելյանցի լուսանկարները կնվիրաբերի դպրոցներին, այդ կերպ աշակերտների մոտ սերմանելով առ լուսանկարչությունն ու գեղեցիկը։